Ելնելով բռնությունը ոստիկանության համակարգից ավտոթախիլ անելու նպատակից, առաջին, խստորեն դատապարտում ենք ներքին գործերի նախարարության, ոստիկանության Երևանի քաղաքային վարչության կենտրոնի, բաժնի եւ այլ ոստիկանների կողմից 2023 թվականի հունիսի 7-ի փաստաբան Կարեն Ալավերդյանին ծեծի ենթարկելու, նրա նկատմամբ ձեռնաշղթաներ կիրառելու, արցունքաբեր գազ կիրառելու, ինչպես նաեւ փաստաբանին ձերբակալելու եւ խուզարկության ենթարկելու դեպքերը։ Երկրորդ, ներքին գործերի նախարարությունից պահանջում ենք անհապաղ դադարեցնել փաստաբան Կարեն Ալավերդյանի ծեծին մասնակցած ոստիկանների, այդ թվում Ալբերտ Մկրտչյանի, Դավիթ Դավթյանի, Հրանտ Իսկանդարյանի, Նարեկ Խաչատրյանի եւ Սերյոժա Հովակիմյանի լիազորությունները։ Երրորդ, ներքին գործերի նախարարությունից պահանջում ենք դադարեցնել ներքին գործերի նախարարության, ոստիկանության Երևանի քաղաքային վարչության կենտրոն, բաժնի, պետի լիազորությունները։ Հարգելի գործընկերներ, նաեւ ձեզ ուզում եմ ներկայացնեմ, թե այսօրվա այս կերպը ինչ է խորհրդանշում։ Ուրեմն տեսեք, աստորեն փաստաբանը, ով պետք է պաշտպանի իր վստահորդի իրավունքները եւ օրինական շահերը, նաեւ ոստիկանության բաժանմունքներում ենթարկվել է, արդեն երկրորդ դեպքն է 4 ամսվա ընթացքում ծեծի, բռնության, ավելին այս անգամ նաեւ ձեռնաշղթա են կիրառել, արցունքաբեր գազ են կիրառել, ձերբակալել, խուզարկել են փաստաբանին, որի իրավունքը չունեն։ Եվ ինչ է ստացվում, որ ստացվում է, որ փաստաբանները այսուհետ ոստիկանության բաժանմունք պետք է գնան այս տիպի համազգեստով, եթե պաստորեն ուզում են իրենց վստահորդներին պաշտպանել։ Մյուս տարբերակը մեզ համար անընդունելի է, այսինքն չտեսնելու տալ ոստիկանների կողմից վստահորդի նկատմամբ ուղված բռնությանը անտեսել և խաղաղ ապրել, այդպես չի լինելու։ Մենք փաստաբանները միանշանակ ընտրելու են վստահորդի կողքը կանգնելու, նրա իրավունքները պաշտպանելու ճանապարհը, ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Հիմա այսօր այս խորհրդանշական ձևով պահանջը ներքին գործերի նախարարություն հանձնելուց հետո ուզում տեղեկացնել, որ մենք ինչ ենք պլանավորում կատարել։ Եթե այս պահանջները չկատարվեցին, ապա վաղը երեկոյան մենք փաստաբանների ակումբում քննարկելու ենք մեր հետագա անելիքները։ Ասեմ ավելին, մենք նախապես քննարկել ենք, որոշակի գաղափարներ կան, այդ թվում բողոքի ակցիա կատարել, այսպես ասած, գործադուլ, բայց ոչ աշխատանքային իրավունքի իմաստով, այլ երբ որ փաստաբանները բոլորը առնվազն 1 օրով հրաժարվելու են դատարաններ գնալուց, նախաքննության մարմիններ գնալուց։ Սա ցույց է տալու, որ փաստաբանական ինստիտուտը կարևոր է եւ չեն կարող առանց փաստաբանության արդարադատություն իրականացնել։ Իսկ որպեսզի փաստաբանը կարողանա վստահորդի իրավունքները պաշտպանել, ապա պետք է կարողանա անկաշկանդ գործել։ Միջազգային բազմաթիվ փաստաթղթեր կան, որոնք երաշխավորում են փաստաբանի այդ իրավունքը եւ կառավարությանն էլ պարտադրում են պայմաններ ստեղծել փաստաբանի աշխատելու համար։ Ասեմ ավելի, եվրոպական փաստաբանների միությունը պաշտոնապես դիմել է Հայաստանի Հանրապետության նախագահին, նույնպես դատապարտելով այս բռնարարքը։ Այս առումով բազմաթիվ միջազգային կառույցների ենք դիմել եւ պետք է նշեմ, որ մենք փորձելու ենք բոլոր գործողությունները կատարել, մինչև մեղավորները պատժվեն։ Ինչու ենք ուզում մեղավորները պատժվեն։ Տեսեք, 2023 թվականի ասել են ծառայողական քննություն է նշանակված, տեղյակ եք այդ մասին։ Մենք մեր պահանջը հստակեցրեցինք, մենք ասում ենք լիազորությունը պետք է դադարեցնել։ Տեսեք, 2023 թվականի փետրվարին տեղի ունեցած առաջի բռնարարքի ժամանակ երկու փաստաբանի էին ծեծի ենթարկել, երկու օպեր լիազորներին հերացրեցին աշխատանքից, բայց քրեական գործը քննվում է մինչև այսօր, 4 ամիս է, այսինքն այս կարևոր հարցով, երբ որ այդքան բարդ խնդիր չի դրված, նախաքննությունը կարող էր ավարտվել եւ մենք այսօր եզրահանգում ունենայինք։ Պատկերացրեք, լավ գիտեք, որ որոշ զգայուն գործերով մեկ շաբաթում նախաքննություն են ավարտել եւ գործը դատարանում արդեն ավարտել է։ Հիմա այս հաղորդագրությունը ոստիկանությանը, քննչական կոմիտեի եւ դատախազության անգործությունը, ես դրան եմ վերագրում։ Սա ոստիկանության որոշ ծառայողների համար սա հաղորդագրություն է, որ մեզի պահելու են, եկեք հանգիստ մեր սև գործն անենք։ Եվ դրա համար մենք հիմա ավելի մեր թիրախները, այսպես ասեմ, ավելի ենք բազմացրել եւ նաեւ քնչական կոմիտեին եւ գլխավոր դատախազությանը նույնպես համարում ենք պատասխանատու։ Որտեւ եթե այս հարցը, Ժորժան, այս հարցին մենք դեր չկանգնենք, իրականում մեր գործունեությունը իրականացնելը շատ դժվար է լինելու։